Մայիսի 31-ին Գառնու հեթանոսական տաճարի հարակից տարածքում կկայանա Music Through Centuries հայ-ավստրիական լայնամասշտաբ մշակութային իրադարձությունը։ Fast Bank-ի գլխավոր գործընկերությամբ կյանքի կոչվող նախագծի շրջանակում առաջին անգամ նույն բեմում մաեստրո Էդուարդ Թոփչյանի ղեկավարությամբ համատեղ ելույթ կունենան Վիեննայի ֆիլարմոնիկ նվագախմբի երաժիշտներն ու Հայաստանի ազգային ֆիլարմոնիկ նվագախումբը։ Համերգը բարեգործական է և միջոցառման հասույթի մի մասն ուղղվելու է Արցախից տեղահանված երեխաների կարիքների աջակցմանը։ Հայաստանի ազգային ֆիլարմոնիկ նվագախումբը նախագծի շրջանակներում համագործակցելու է Վիեննայի ֆիլարմոնիկի երաժիշտների հետ, և դա հետաքրքիր է մշակութային դիվանագիտության առումով, երկխոսության առումով։ Մեր ավստրիական գործընկերների հետ միասին երկար տարիներ շարունակ այցելել ենք Հայաստան տարբեր ծրագրերի շուրջ, և ավստրիացի գործընկերները շատ սիրեցին հայկական մշակույթը։ Մենք մտածեցինք ստեղծել մի նախագիծ, որը կլինի կամուրջ երկու պետությունների, երկու մշակույթների միջև և կարող է ցույց տալ նմանությունները մեր երկու պետությունների։ Շատ ուրախ ենք համագործակցել Fast Bank-ի հետ, ուրախ ենք, որ Հայաստանում ընկերություններ կան, որոնք նմանատիպ մշակութային միջոցառումները և նախագծերը աջակցում են։ Իմ կարծիքով սա վաղուց անհրաժեշտ նախաձեռնություն էր և իսկապես մեծ հնարավորություն։ Մենք երկուսս էլ մշակութային հարուստ ժառանգություն ունեցող երկրներ ենք, երկարատև մշակութային ու երաժշտական պատմությամբ։ Շատ կարևոր է, որ այս երկու ազգերը հանդիպեն մեկ վայրում։ Ինձ համար չափազանց հետաքրքիր նախագիծ է՝ միասին նվագել այնպիսի երաժիշտների հետ, որոնց հետ երբևէ չեմ նվագել, ովքեր ունեն լրիվ այլ երաժշտական մշակույթ, որը գալիս է ամբողջովին այլ միջավայրից։ Հատկապես հետաքրքիր է ինձ համար Արամ Խաչատրյանի երաժշտությունը։ Ես նրան դեռ մանկուց եմ ճանաչում, միշտ լսել եմ նրա ստեղծագործությունները և հիմա տեսնել դրա ակունքները ինձ համար շատ կարևոր ու հետաքրքիր է։ Միջոցառման հատուկ հյուրերն են Ինգա և Անուշ Արշակյանները։ Շուրջ 6-7 տարի դադար ունեինք, բայց դադար էր հանդիսատեսի համար։ Մենք ետնաբեմում աշխատում էինք և հրաշալի մի նախագիծ ստեղծվեց Անուշի առաջնորդությամբ, որը այսպիսի մի հետաքրքիր գաղափար էր, որ անել ֆոլկլորային երաժշտությունը, մեր էթնիկ երաժշտությունը ֆիլարմոնիկ նվագախմբի հետ միասին։ Music Through Centuries միջոցառումն իրականացվում է Ավստրիայի քաղաքական ներկայացուցիչների Հայաստան կատարած այցի շրջանակներում։ Գործընկերներն են Arleam և Fast Shift ընկերությունները։ Տոմսերը կարելի է ձեռք բերել fastticket.am հարթակի միջոցով։